Մենք գտնվում ենք Խանջյան 5 հասցեում, Խաչատուր Աբովյանի անվան Հայկական պետական մանկավարժական համալսարանի սկզբնական կրթության ֆակուլտետում։ Հաճախ ասում են, որ շենքի ամրությունը կախված է նրա հիմքից, բայց մոռանում են նշել, թե ով է այդ հիմքի ճարտարապետը։ Այստեղ չկան պատահական մարդիկ, որովհետև սա այն վայրն է, որտեղ ձևավորվում է երկրի մտավոր պաշարի հիմքը։ Սկզբնական կրթության ֆակուլտետը հավատարիմ է իր անվանը։ Դա կրթական այն միջավայրն է, որտեղ սկսվում է ապագան։ Իր տեսակի և ձևաչափի մեջ բացառիկ սկզբնական կրթության ֆակուլտետում պատրաստում ենք մասնագետներ նախադպրոցական ուսումնական հաստատությունների և հանրակրթական դպրոցների համար։ Սկզբնական կրթության ֆակուլտետն այստեղ ընկալվում է որպես ստեղծագործական մի մեծ կտավ, որտեղ ամեն օր նոր երանգ է ավելանում, կերտելով ապագա մանկավարժի ինքնատիպ դիմանկարը։ Մայր բուհը տալիս է ինչպես որակյալ կրթություն, այնպես էլ ձևավորում է ամուր արժեքներ, որոնք ոգեշնչում են ուսանողներին ոչ միայն ուսման մեջ, այլև կյանքում նպատակասլաց, համառ լինելու, ամենաբարձր մակարդակին հասնելու և կրթության հզոր ուժը սերունդների կյանքում սերմանելու ճանապարհին։ Սկզբնական կրթության ֆակուլտետը ջերմ ընտանիք է, որտեղ մեկս մյուսի հանդեպ լցված ենք սիրո, հարգանքով։ Այդ ամենը փաստում է մեր պրոֆեսորա-դասախոսական անձնակազմը, ովքեր մեծ սիրով, մեծ եռանդով ջանք չեն խնայում մեր ուսանողներին տալ ավելին՝ իրենց մասնագիտական ոլորտում լավագույնը դարձնելու համար։ Տարիներ անց գուցե մեր սաներն ու դպրոցականները մոռանան որոշ բանաձևեր, կանոններ, բայց հավատացած եմ և վստահ եմ, որ նրանք երբեք չեն մոռանա այն ուժը, որ իրենց հաղորդել են, այն հավատը, որ իրենց ներշնչել են, և այն թևերը, որ ճախրելու համար նրանց պարգևել են իրենց առաջին դաստիարակներն ու ուսուցիչները։ Մարդու կյանքում կրթության ամենամեծ հենասյունը մասնագիտական, անձնական և հասարակական հաջողություններն են։ Եվ հենց այս գիտակցումով էլ վստահորեն փաստում եմ, որ իմ հաջողությունները մեծապես կապված են մանկավարժական համալսարանի և իմ սիրելի սկզբնական կրթության ֆակուլտետի հետ։ Մեր համատեղ աշխատանքի շնորհիվ է, որ երեխան առաջին անգամ վստահում է իր ուժերին, փորձում է, սխալվում, փորձում ու հաջողվում։ Կրթության առաջին քայլերը։ Առաջին բառն ու առաջին հաջողությունը սկիզբ են առնում հենց այս պատերի ներսում։ Այստեղ ուսանողները սովորում են ամենակարևորը՝ մասնագիտությունը վերածել նվիրումի, իսկ աշխատանքը՝ սիրո։ Եվ հենց այս լույսն է, որ վաղը լուսավորելու է սերունդների ճանապարհը, փաստելով, որ մեր ապագան հուսալի ձեռքերում է։ Այս ֆակուլտետը պատրաստում է մասնագետներ, որոնք վաղը ձևավորելու են ուրիշների մտածողությունն ու արժեքները։ Մարիամ Բաբայան, Նաիրա Այվազյան, Նարինե Բարսեղյան։ Մանկավարժականն իմ աչքերով։